Բարի օր, թանկագիններս ողջույն բոլորին։ Այսօր ալադիններ ենք պատրաստելու շատ համով, շատ հետաքրքիր բաղադրատոմս է։ Մեր երեխաները սիրում են, ես հաճախ եմ պատրաստում, միասին պատրաստենք, ինչ է հարկավոր դրա համար։ Այսօրվա ալադիները ես պատրաստելու եմ սպիտակաձավարով։ Նրանց համար, ովքեր չգիտեն ինչ է սպիտակաձավարը, դա սովորական մանիկ ռուպան է, որով մենք փոքրիկների համար մանիկ աշայ ենք պատրաստում։ Բոլորիս էլ շատ ծանոթ է այս ծավարեղենը, այնպես որ անցնենք առաջ։ Վերցրել եմ մի բաժակ կեֆիր, այսօր կեֆիրով եմ պատրաստելու 3 ճաշիկ թալ շաքարավազ, 2 ձու մի պտղուն ծաղ և մի թեյիկ թալ սոդա։ Անցնենք գործի։ Ամանի մեջ լցնում ենք 2 ձու 3 ճաշիկ թալ լիքը շաքարավազ, որպեսզի քաղցր ստացվի։ Երեխաները սիրում են, որ ալադիները քաղցր լինեն։ Մի պտղուն ծաղ լավ խառնում ենք։ Ձուն մի փոքր հարելուց հետո ավելացնում ենք կեֆիրը, խառնում ենք և ավելացնում ենք սպիտակաձավարը։ Լավ խառնելուց հետո կթողնենք կես ժամ, որպեսզի սպիտակաձավարը ուռի։ Մեզ մոտ արդեն բավականին ուռել է սպիտակաձավարը, խնդրեմ տեսեք, հիմա կավելացնեմ մի թեյիկ թալ լիքը սոդա։ Սոդան լցնելուց հետո լավ խառնում եք և ավելացնում եք մի բաժակ ալյուր, բաժակի չափը 250 միլիգրամ է։ 5-6 ճաշիկ թալ լիքը ալյուր ենք ավելացնում։ Կարող եք կեֆիրը փոխարինել մածունով կամ յոգուրտով։ Ամեն դեպքում, եթե մածունը պինդ լինի, հնարավոր է, որ ալյուր քիչ գնա։ Դուք պետք է նայեք ձեր խմորի որակին։ Հիմա կլցնենք տոպրակի մեջ և կթխենք։ Հավան դնում ենք գազօջախին, ձեթ ենք ավելացնում և տապակելու ենք ալացիները։ Մարմանդ կրակով կտապակենք 2 կողմից և կհանենք։
Խնդրեմ ժողովուրդ ջան, այսօրվա շատ հետաքրքիր ալաձիները պատրաստեք, շատ լավն է ստացվում, շատ հոյակապ։ Այսօր էլ այսպիսի հետաքրքիր բաղադրատոմս ցտեսություն, միշտ նոր հանդիպում։